երբ որ մեղավոր է, հավատքով արդարանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանում է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք կրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Օրհնյալ լինի Տերը, փառք Աստծուն։ Թող Աստված օրհնի մեզ, շնորհ տա, որպեսզի իր խոսքերը հասկանանք, միտք առնենք եւ նաեւ մեր որպես ասենց Աստծո ստեղծված ազնվորություններ, որ մեզ տրվել է ազատ ընտրելու իրավունք, ճիշտ ընտրություն կատարենք։ Տերը օրհնի մեզ։ Ես ուզում եմ կարդամ Սաղմոս 32-ը, հետո խոսենք։ Երանի նրան, որի անօրենությունը թողվեցավ, եւ որի մեղքը ծածկվեցավ։ Երանի այն մարդին, որ Տերը անօրենություն չի համարում նրան, եւ նենգություն չկա նրա հոգիի մեջ։ Երբ որ ես լուռ կացա, ոսկորներս մաշվեցան իմ ամեն օր հառաչելովը, որովհետեւ ցերեկ ու գիշեր քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, իմ թացությունը ամառվա չորություն դառավ։ Ես մեղքս հայտնեցի քեզ եւ անօրենությունս չծածկեցի։ Ասացի, թե անօրենությունս խոստովանեմ Տիրոջը, եւ դու թողեցիր իմ մեղքի անօրենությունը։ Սրա համար ամեն բարեպաշտ աղոթ կանե քեզ գտնելու ժամանակումը։ Իրավի շատ ջուրերի հեղեղներ վեր կենալիս չեն հասնի նրանց վրա։ Դու ես իմ ապաստանը, նեղությունից կպահես ինձ, փրկության երգերով կպատես ինձ։ Իմաստուն կանեմ քեզ եւ կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որ նրանում պիտի գնաս։ Կխրատեմ քեզ, իմ աչքը քեզ վրա կլինի։ Մի լինիք ինչպես ձի եւ ջորի, որ միտ չունեն, որ նրանց կզակի մեջ սանձ ու պախուրս պետք է դնել, որ չմոտենան քեզ։ Շատ ցավ կա ամբարիշտի համար, բայց նա որ Տիրոջն է հուսացած, ողորմությունը կպատե նրան։ Ուրախացեք Տերովը եւ ցնծացեք ով արդարներ, եւ ցնծությամբ աղաղակեցեք ամենքդ, որ ուղիղ եք սրտով։ Նախ տեսնում ենք Սաղմոսի հեղինակը Դավիթն է եւ ինքը հասկանալով երանի է տալիս այն մարդուն, որի, ասում է, անօրենությունը թողնվեցավ եւ որի մեղքերը ծածկվեցան։ Իրականության մեջ ինքը հասկացել է մեղքից, անօրենությունից ազատվելու մեծ օրհնությունը, որի անօրենությունները, ասում է, ծածկվեցան, այսինքն Աստված ծածկեց, Աստված ներեց, Աստված անտեսեց, մաքրեց իրեն մեղքից։ Եվ մեղքի բնականաբար մեղքի պատճառ հանդիսացող դատաստանից ու դատապարտությունից մարդը կազատվի։ Այսինքն տեսնում ենք Դավիթը գիտակցելով երանի է տալիս այդպիսի մարդկանց, բայց սա է որ մենք էլ հասկանանք, կարևորենք ու տեսնենք թե որքան կարևոր է մարդու համար մեղք խոստովանելը, մեղքից հեռու մնալը, մեղքից ազատվելու քայլ կատարելը, այս աշխարհի մեջ, ասենք օրինակ ներողություն խնդրելը շատ հպարտների համար մանավանդ շատ բարդ բան է։ Մարդիկ կարելի է ասել շատ ծանր բաներ կհոժարվեն տանեն, բայց ներողություն չխնդրեն։ Բայց այստեղ Դավիթը երանի է տալիս այդ մարդուն, որ կխոնարհվի Աստծո առաջին եւ կխոստովանի իր մեղքը։ Ներում կխնդրի Աստծուց, որպեսզի Աստված իրեն ների։ Եվ ասում է, որ ոչ միայն Աստված կմաքրի, ոչ միայն Աստված կազատի մեղքի դատաստանից, ասում է նենգություն չկա նրա հոգիի մեջ, այսինքն Աստված մարդու սիրտը կփոխի, մարդու սիրտն է մաքրում, ազատում է նենգությունից, նրա նենգ չար բնույթից, շարժառիթներից, միտումներից, խայսյաթից, բնավորությունից, Աստված մաքրում է մարդու, որ մարդը կարողանա արդար ու սուրբ ապրել, իր հենց սրտի վիճակն է լինի խաղաղություն, բարություն, սրբության փափակ, ծարավ, կարիք։ Իրոք այս մարդը երանել է, որտեվ նա հաճելի կլինի նաև Աստծո առաջին։ Եվ նաև որ այս ընդհանուր Սաղմոսը տեսենք, երկու բանի մասին հատկապես ուշադրություն դարձրեց։ Այն մարդը, որ
ներում է գտնում Աստծո առաջին, ինչ բարի բաներ կլինեն իր կյանքում, ինչ օրհնություններ կլինեն Աստծուց, եւ այն մարդը, որ ծածկում է իր մեղքը, ծածկում է իր հանցանքը եւ չի բերում Աստծո առաջին, չի խոստովանում իր հպարտությունով, իր ինքնաարդարացումով, ինչ որ պատճառներով եւ ցույց է տալիս թե ինչ չարիքներ կլինեն նրան։ Հենց կուզեմ որ դրա վրա ուշադրություն դարձնենք, հենց խոսում է նրա մասին, այն մարդը, որ իրոք խոնարհվեց եւ խոստովանեց եւ Աստված ներեց նրան, ընդունեց եւ արդարացրեց, ասում է շատ հզոր թշնամիներ, ասում է նրա վրա վեր կենալիս չեն հաղթի նրան։ Ինչու՞։ Որտեղ խոսում է, որտեղ Տեր, դու իմ ամենօրյա փրկիչն ես։ Այսինքն, այսպիսի մարդու հետ է Աստված։ Սուրբ Գիրքն էլ է ասում, Աստված բարձրերում է բնակվում, շատ մեծ է, շատ բարձր է։ Բայց իր բարձր լինելով, մեծ լինելով հանդերձ նա խոնար եւ կոտրված սիրտ ունեցողների հետ է, որ նրանց խոսում է առաջնորդի, օրհնի, բժշկի, շնորհ փոխանցի, այսինքն ով խոնարհվի Աստծո առաջին, Աստված իր հետ է։ Նա որ խոնարհվեց խոստովանության համար, նա դուր բացեց, որ Աստված իրեն Տեր լինի, Աստված իրան փրկիչ լինի, Աստված իրեն առաջնորդի, Աստված իրեն հաջողություն տա, իր թշնամիներից ազատի, ինչպես հենց այստեղ գրված է։ Նա որ խոնարհվում է Աստծո առաջին, խոստովանում է, ասում է, նա մշտապես Աստծո աչքի առաջին կլինի, ասում է, իմ աչքս քեզ վրա կլինի, քաղցր աչքով Աստված պիտի նայի նրան Տերը։ Նա որ խոնարհվում է Աստծո առաջին, Տերը ասում է, ես քեզ ուսուցիչ եմ լինելու, քեզ առաջնորդ։ Այսինքն իմաստուն Աստված, ամենագետ Աստված, որ գիտի ամեն բարին ու չարը, քեզ պիտի կրթի ու սովորեցնի։ Դու միամիտ չես գնալու ընկնես որոգայթ ու թակարդ, չարիքի մեջ, վնասի մեջ։ Դու իմանալու ես, դու հասկանալու ես։ Աստված է քեզ սովորեցնելու գրված է։ Ասում է, ես քեզ իմաստուն կանեմ քո գնալու ճանապարհների մեջ եւ քեզ ասում է կխրատեմ քեզ։ Իմաստել քո վրա կլինի։ Եվ ուրիշ շատ օրհնություններ, եթե ուշադրություն եք դարձնում, խոսեց, որ այսպես կլինի նրան ով կխոնարհվի եւ խոստովանի իր մեղքերը։ Բայց ով որ կծածկի, ով որ կպահի, ինչ կլինի, դա էլ ասես։ Ինչ է ասում։ Ասում է իմ ոսկորները իմ հառաչանքից, գիշեր ցերեկ հառաչանքից մաշվեցան, այսինքն գիշեր ցերեկ ցավ, տանջանք, հանկարծակի չարիքի գալ, որոգայթ, անպաշտպանություն, անգամ հարցը կասնի նրան, որ մարդը, երբ որ հպարտություն է անում ու Աստծո դեմ մեղանչում է ու չի էլ ուզում խոնարհվել, այսինքն ինքը թշնամաբար է տրամադրում նաև Տիրոջը իր դեմ։ Գալիս է պահ, որ Աստված իր ձեռքը ծանրացնում է, հենց ինքը Տերը, Աստված ծանրացնում է մարդու վրա, եւ մարդու հաջողությունն է փակվում, մարդու վրա շատ չարիքներ կգան։ Աստված պատերազում է այդպիսի մարդու դեմ։ Հենց այդպես ասում է Դավիթ, ասում է, իմ ամեն օրհնությունները գնացին, պակասան, գնալով չորություն դարավ, ասում այն խոնավությունն էս բույսի ոնց որ բանով ասում են, օրհնությունը որ կար, ամառվա չորություն դարավ, չորուցամակ կյանք, անապատ կյանք, անումա չի հասցնում, աշխատում է գուցե գումարը բերում է օրհնությունը չի տեսնում օրինակ, հիվանդության, էսի մեզ բաների մեջ, այն բանի մեջ ցավ ու տառապանքը անպակաս։ 6-րդ խոսքում ասում է, սրա համար ամեն բարեպաշտ աղոտ կանե քեզ գտնելու ժամանակումը։ Այսինքն այն մարդը, որ հասկացել է, տեսել է, միտք է առել, թե որքան բարի է, որ մարդը իր սիրտը բացի Աստծո առաջին չծածկի իր մեղքը, տեսել է, թե դա ինչ իր կյանքի մեջ ինչ օրհնություններ է բերում, ասում է, այդ մարդը, այդ բարեպաշտ մարդը ինչ է անում իր ամեն ժամանակ ասում է, քեզ գտնելու ժամանակումը աղոտ կանի քեզ, այսինքն կհասկանա, որ ես մեծ օրհնության հնարավորություն է, մեծ նվեր է, որ ես կարամ կամ Աստծո առաջին այն ինչ որ իմ համար վնաս է, չարիք բերող է, դրանից ազատվեմ ու օրհնվեմ, խի թողեմ մնա, խի սրտում թաքցնեմ իմ հպարտության, ես չգիտեմ իմ բաների պատճառով ու սկսեմ հարվածներ ունենալ ու սկսեմ, ասենց ասած ինչպես խոսվեց, չարիքներ գա վրա, անես գա այն վրա, ինչու՞։ Եթե Աստված ճանապարհը բացել է, հնարավորություն տվել է, եկեք օրհնվեք, ազատվեք այդ չարիքից, ասում է, բարեպաշտ մարդը կվռազի, կվազի, արագ կանի այդ բանը։ Գիտակցել, այսինքն ինքը միտք է առել, ինքը հասկացել է, որ ահա որտեղից է օրհնությունը, ինչպես կարող է
օշնության մեջ հաստատվել, չարիքից ազատվել։ Բայց շարունակության մեջ մի խոսք է Տերը ասում է. մի լինեք ինչպես ձի ու ջորի, որ միտ չունեն, որ նրանց կզակի մեջ ծանծ ու պախուրս պետք է դնեն, որ չմոտենան քեզ։ Պատվերը տալում ասում է ձի ու ջորի նման մի եղեք։ Այսինքն ինչ կողմից նրանց չնմանվենք, ասես տնես մենք մարդ ենք ենի ձի ու ջորի։ Պարզ ասում է, որ միտք չունեն։ Այսինքն ինչ ելնի չլինի, իրանք միտ չեն առնում, իրանք կզակին այդ սանձն են դնում, այդ սանձով իրանք ոնց որ ասած ղեկավարում են, ոչ թե իրանք հասկանալով ինչ-որ իրանք ընտրություն են կատարում կամ եւ այլը։ Ասում եմ դրանց նման մի եղեք, այսինքն ինչու՞մն է բանը, հասկացում ես որ մարդիկ կա, որ այդ կողմից նմանություն ունեն, այսինքն ինչ իրանք կյանքում Աստծո բարիքն էլ կտեսնեն, օրհնությունն էլ կտեսնեն, անգամ նաեւ չարիքն էլ կտեսնեն ու տենց էլ միտ չեն առնի, ինչու եղավ էսի։ Ինչու օրհնվեցի, ինչու սենց հաջողությունն եղավ ինձ, կամ ինչու ես անես քեզ չարիք ես վնասը գալիս է ինձ վրա։ Չեն ուզում վերլուծեն, չեն ուզում, ասենց ասած մի հատ մտածեն, որտեղ միտք առնելը գալիս է մտածելուց առաջի հերթին։ Ոյսի մեծ օրհնություն, ասենց ասած, որ Աստված ուզում է որպես անձնավորություն, որ մեզ ստեղծել է, որ մենք մտածելու կարողություն ունենք։ Աստված շատ բաներ մեր կյանքում կանի, բայց իր պատվերը էսա, միտք առ ով մարդ։ Ես տեսել եմ մարդիկ, որոնք օրինակ, ասենք, չարիքի մեջ, վնասի մեջ եղել են, մեծ վնասի մեջ, ինձ հարազատ բարեկամ մարդիկ, որ շատ ծանր իրավիճակ ա եղել իր ընտանեկան հարցերի մեջ, ֆինանսական հարցերի մեջ, առողջականի մեջ, եւ ինչ որտեղ էլ, ասենք, հավանել են ինչ որ, ասենք, ոնց ասեմ, հոգեվոր մարդկանց, sense նրանց են լսել, հետո երբ որ, ասենք, բան են կարել, ասենք, խոսվել է իրենց հետ, ճշմարտությունն է ներկայացվել եւ իրանք խոնարհվել են, իրենց մեղքերի համար խոստովանել են, զղջացել են, իրոք սրտով դառան Աստծուն, իրանք դա երևաց։ Մեկ էլ տեսնում են ժամանակի մեջ շատ արագ ձևով իրանք պարքերի խնդիրը լուծվեց։ Տունը, որ իրանք ձեռից գնում էր, տունը իրանք մնաց։ Առողջական հարցերը լուծվեց։ Սկսեցին օրհնությունը վրա գալիս էր։ Հա։ Ու քանի ոնց որ ասած իրանք խոնարհում են իրոք խոսքի համատ Աստծո առաջին անգամ Տերը օրհնում էր։ Մեկ էլ անցա մի որոշ ժամանակ հետո մարդիկ գնացին այն ում որ լսում են նրանց սկսեցին նորից լսել ու ինչ որտեղ էլ իմ հետ սկսում են վիճել։ Մեկ էլ սկսեց չորությունները։ Մեծ վնասներ ստացան, անգամ շատ ծանր որ ասենք բաներ։ Ու չեն ուզում միտք առնել ոնց որ ասած որ ասում ես էլ որ վերջապես պատահական չէր, երբ որ իրոք մարդը խոնարհվեց, տես Աստված ինչ արեց, կամ ումը լսեցիր, որտեղից քո օրհնությունը եկավ։ Չեն ուզում միտք առնել ու շարունակում են։ Բայց սա կարևոր բան է, ժողովուրդ ջան, որ իրոք մարդը ոնց որ Սուրգիկն ասում, ձի ու ջորու նման չլինի։ Շատ հաճախ Աստված օրհնում է մարդուն, մարդը չի տեսնում, որ էսի Աստված է անում, որովհետև չի վերլուծում։ Մարդը Աստված մարդու կյանքում մի բան անում, որ մարդը միտք առնի, հասկանա, որ հաջորդ այդպիսի իրավիճակի մեջ կարողանա վստահի Աստծուն, կարողանա հանձնվի Աստծուն, նվիրվի Աստծուն, բայց գալիս է իրավիճակ, նորից գուցե տրտնջում է, բողոքում է, այսի միտ չառնելուց է։ Որ չկարողացավ, ոնց որ ասած, մի հատ տեսնել, որտեղից էսի եկավ, գուցե պատրաստին է տեսնում, օրինակ, բժշկվեցի շատ լավ է, կամ օրինակ համար հաց ունեցա շատ լավ է, բայց պատճառները չի քննում։ Մեր կյանքի մեջ եղած թե դրական, թե լավ, թե վատ փոփոխությունների համար մենք պետք է մտածենք։ Ինչու եղավ էսի, որտեղից եղավ։ Եթե օրինակի համար ոնց որ ասած Աստծուց հասկանում ենք, որ հենց այո, մեր խոնարհվելու պատճառով եղավ, մենք պետք է մեր համար մի հատ միտք ընդունենք։ Այսուհետև այո, ես պետք է խոնարհությունով վարվեմ Աստծո առաջին։ Ես իմ համար բարիք օրհնություն է։ Կամ եթե ես տեսնում եմ չարության համար եղավ այս բանը, պետք է միտք առնեմ ու իմ համար sense որոշում կայացնեմ։ Տես ինչ եղավ, որ ես Աստծո առաջին ուղիղ չվարվեցի։ Ես պիտի ուղիղ լինեմ Տիրոջ առաջին։ Տեր Հիսուս Քրիստոսը հենց իր աշակերտներին հանդիմանեց միտք չառնելու համար, անմիտ գտնվելու համար։ Տեր Հիսուս Քրիստոսը ինչ էր արել։ Հրաշք կատարեց։ Մի քանի հացով, մի քանի ձկով հազարների կերակրեց։
Հետո ճանապարհով գնում են եւ ինքը մի խոսք ասեց իր աշակերտներին. «Զգուշ կացեք փարիսեցիների խմորից»։ Մեկ էլ իրանք սկսեցին մտածել, երևի որ հաց չունենք մեզ հետ, քիչ է, Տերը անհանգստանում է էլ այդ հացի համար։ Խմոր մտկապեցին հացի հետ, բայց Տերը դարավ իրանց անդիմանեց անգամ խիստ։ Ասես միթե անմիտ եք, միթե թմրած է ձեր սրտերը։ Այն 5000-ին, որ 5 հացով կերակրեցի, էդի ձեզ բան չի ասում։ Դուք չեք մտածում, որ ոնց որ ասած իմ համար հացը խնդիր չի, որ դրա համար պիտի անհանգստանամ։ Եթե կարա մի քանի հացով 5000-ի կերակրեմ, հիմա այս մի քանիսից չեն կարա, այդ ոնց որ ասած այդ քիչ հացը շատացնել ու նորից բանը։ Համենայն դեպս էս էր բանը, որ խի միջ չեք առնում։ Ինչու եք թմրած։ Այսինքն հասկանաք, թե որտեղից եկավ օրհնությունը, հասկանաք, որ ում հետ գործ ունեք։ Ու իրենց այդ մանեկողը թեպետ մարդ է, բայց Աստված մարմնի մեջ, որ կարող է այդ հզոր հրաշքները կատարել եւ վստահել եւ չանհանգստանալ այդ դեպքում արդեն այդ հարցերի հետ կապված։ Մաղաքիայի մարգարեության մեջ Տերը հանդիմանում է ժողովրդին, հատկապես այդ ժողովրդի առաջնորդներին, քահանաներին, եւ ասում է առաջի եւ երկրորդ խոսքն եմ կարդում, երկրորդ գլուխ։ Եվ արդ ձեզ համար այս է պատվերը, ով քահանաներ, եթե չլսեք եւ ուշադրություն չանեք, որ իմ անունին պատիվ տակ, ասում է Զորաց Տերը։ Այն ժամանակ ես ձեր մեջ կուղարկեմ անեծքը եւ կանիծեմ ձեր օրհնությունները։ Այո, ես արդեն անիծել եմ նրանց, որ դուք ուշ չեք դարձնում։ Տեսեք, այս մարդիկ չարություն էին անում Տիրոջ առաջին, Տիրոջ անունին պատիվ չէին տալիս, ինչ որ արժան էր։ Եվ Տերը ասում է, եթե դուք հիմա էլ ես որ խոսում զգուշացնում եմ, հանդիմանում եմ, ուշ չդարձնեք, չդառնաք ձեր սխալ ճանապարհից, վիճակից։ Շարունակեք այտենց, ես ասում եմ ձեր օրհնությունը կանիծեմ։ Այսինքն այն բարիքից կզրկեմ, որ տալիս եմ ձեզ։ Ու ասում է, այո, ես արդեն անիծել եմ նրանց, այսինքն արդեն բաներ կար, ոչ ամբողջը գուցե, բայց բաներ կար, որ Տերը արդեն չէր տալիս։ Էլ չէր օրհնում, այդ բաները չեն ստանում, չեն լինում։ Այսինքն այս հաջողությունից, բարիքների մի մասից նրանք զրկվել են հենց իրենց չարության համար, բայց ինչ է ասում, բայց որ դուք ուշ չեք դարձնում, այսինքն դուք ձեր ուշադրություն չեք դարձնում, չեք մտածում, այս պակասել է, այս խի առաջվա նման չի։ Առաջը սենց չէր, հիմա տես ինչ վիճակ է։ Հաճախ մեր հետ էլ է տես պատահում, մեզ թվում է թե օրինակ գուցե երկրի վիճակից է, մեկը մտածի կամ գուցե այս ինչ վիճակից է, այն ինչ վիճակի հետ է կապում, բայց չի ուզում մտածի գուցե օրինակ իր անձը քննի Աստծո առաջին, գուցե ես եմ, որ ուղղություն չեմ անում, շատ հարցերում սկսել եմ բանանել Աստծո առաջին ծռվել ու դրա համար հիմա այս պակասությունները sense գնում է ու Տիրոջ խոսքն էլ ասում է այն ժամանակ այդ անեծքը կկանգնի երբ որ մարդը ոնց որ կարդացինք դեպի Տերը դառնա եւ խոստովանի իր մեղքը քանի չի խոստովանել գնալով ավելի վատ կլինի գնալով ավելի կպակասի ու ասենք այստեղ հենց Տերը ասում է էլի եմ անելու արել եմ էլի կանեմ մեկ ուրիշ տեղ որ օրինակի համար տեսնում ենք Ովսեի մարգարեության մեջ 11-րդ գլուխ 3-րդ խոսքում եւ 2-րդ գլուխ 8-րդ խոսքում էլ նմանատիպ խոսք է ասում Տերը էլ է ժողովրդի համար ասում է ես իրանց բժշկում եմ իրանց ձեռքից բռնած ման եմ տալիս իրանք չեն իմանում այսինքն գիտեք ոնց է կամ ասում է ես իրենց ոսկին իրենց արծածը շատացնում եմ իրենց ուտելու հացն եմ տալիս եւ այլն այսինքն պահում եմ նրանց բայց իրանք չեն միտք առնում որ դա ես եմ անում ու գիտեք ինչ են անում ասում է վերցնում են իմ տված ոսկին իրանց համար կուրք են սարքում ու սկսում են կուրք պաշտել իսկ Աստված բարիքն անում է իրանք միտ չեն առնում էսի որտեղից էս օրհնությունը եկավ լհակառակ մի հատ ավելի մեծ չարություն են անում Աստծո տված բարիքը վերցնում են Աստուն բարկացնում են այսինքն մի հատ արձան են սարքում կամ ես չգիտեմ կուրք են սարքում սկսում են դրան որպես Աստված պաշտել պատիվ տալ ու Աստուն բարկացնում են Այսինքն միտ չառնելուց է նաև գալիս, էլի։ Թող Աստված օրհնի մեզ, մենք միտ կառնող մարդիկ լինենք։ Մի քանի ավագույթ առաջ ես հիշում եմ մեր աղբերը մի դեպք պատմեց եւ ներկայացրեց իր խոսքի մեջ էլ որ մարդիկ, որոնք, ասենք, այս եկեղեցու մեջ խոսք են լսել, որոնք,
ասենք խնդրեն իրանց կարիքի հոգսի համար, իրանց ցավի դժվարության համար աղոթք անել եւ երբ որ աղոթք արվել, փոփոխություն է եղել, օշնություն է եղել, մեկ էլ թողե գնացել են ուրիշ տեղեր։ Նայես այս մարդը միջ չի առնում, լավ իմ օշնությունը որտեղից եկավ։ Որտեղ է որ Աստված, ոնց ասած, ում հետ է եւ ում ձեռով է իմ օշնություն բերում իմ կյանքում։ Գուցե սովորական կամ էսի, ասենք ասած, մի պատահական բան է մարդը համարում, չէ, դες բան չկա։ Գիտեք, ընդհանրապես Աստված շատ հաճախ մեր կյանքում հենց է գործում, որ ինքը գերբնական հզոր Աստված է, բայց շատ բնական էլ է գործում։ Այսինքն պարտադիր չի, մեկ էլ դու դուռը բացես, տենաս քո տան մեջ, օրինակի համար մի կլորիկ գումար, օրինակ եմ ասում։ Դերը հնարավոր է քեզ հաջողություն տա քո աշխատանքի մեջ, քո գնալու ճանապարհների մեջ, քո բռնած գործերի մեջ, բայց մարդը մտածի դեսի իմ գործն է, էլի օրինակի համար սովորական ու չնկատի, որ Աստված է օրհնում։ Բայց հենց այդ Ովսեե մարգարեության մեջ Տերը գիտեք ինչ ասում։ Ասում է դուք վերցնում ես հենց եք անում իմ օրհնությունը, չարություն եք անում իմ դեմ, ես հեսա վերցնելու եմ իմ օրհնությունը, որ դուք տենաք ես էի տվողը։ Այն ժամանակ դուք կհասկանաք, որ ես էի տվողը։ Բայց խե այդպես լինի։ Ճիշտ չի, որ մարդը տեսնի, հասկանա ու Աստծո օրհնության համար Աստծուն փառավորի, ավելի խոնարհվի, ավելի հնազանդվի, ավելի գովի, շնորհակալ լինի։ Եվ Սուրբ Գիրքը ասում է գոհությունը շնորհք է շատացնում, այսինքն ինչքան որ դու շնորհակալ ես լինում, քո սիրտը իրոք շնորհակալ սիրտ է, գոհանում ես Աստծոց, Աստված տենալով էլ ավելի քեզ պիտի օրհնի, որտեվ իր տվածը դու տեսար, նկատեցիր, միտք առար։ Բայց հաճախ մարդը տրտնջալով, բողոքելով, ոնց որ այն Աստծո արածն էլ անարգումը, աշկին չերևում է եղածնել կկտրվի իր վրայից։ Դրա համար այսօրվա ոնց ասած խոսքի ավելի կենտրոնում էս է, որ մարդը իր բարիքը հասկանա, մարդը կարողանա քննի, մտածի, հասկանա եւ միտք առնի, եւ այս միտք առնելը շատ կարեւոր է։ Հիշեք Տերը հենց Մատթեոս ավետարան 13-րդ գլխում ասում է շատերը լսելով կլսեն ու չեն լսի, տեսնելով կտեսնեն ու չեն տեսնի, ու միտք չեն առնի։ Որտեւ եթե միտք առնեն, ասում է սրտովնձի կդառնային ու ես իրանց իշկանեի կբժշկեի, այսինքն միտք առնելուց է գալիս, այսինքն հասկանալուց, ճշմարտությունը տեսնելուց, դավանելուց, ոնց որ ասած, ընդունելուց է գալիս քայլ է, ճիշտ քայլ է, որով էլ Տերը պետք է մարդուն բժշկի։ Ուրեմն մենք իրոք, ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, չլինենք ձի ու ջորի, իրանց նման որ միտք չունեն, իրանց անպայման պետք է ղեկավարել։ Մենք անձ ենք, Տերը ինչ որ անում է, ուզում է դրանք վերլուծենք, գիտակցենք, հասկանանք, մեր օրհնությունը տեսնենք, նաև տեսնենք չարիքը որտեղից է, հեռու մնանք չարիքից ու օրհնության աղբյուրը ամուր բռնենք։ Հենց խոստովանությունը, ինչպես 32 Սաղմոսը կարդացին, ոնց որ ասած, մեր օրհնության այո սկիզբն է։ Երբ որ մարդը իր մեղքերը խոստովանի, ովքեր որ դրա մեջ համոզված են, Տիրոջ խոսքը էս ասում, ամուր բռնեք եւ դրա մեջ գնացեք, իսկ մնացածներն էլ Տերը թող օրհնի, որպեսզի այո իրանց քայլը անեն եւ կտեսնեն, որ իրոք Տիրոջ ներկայությունը իրանց կյանքում ոնց կարտահայտվի, ինչ բարիքներով, օրհնություններով, Աստված իր հետ կլինի։ Երանի այն մարդուն, որի Տերը Աստված է։ Կուզեմ որ աղոթ կանենք, խնդրենք սրա համար, Տեր օգնիր մեզ, որ մենք կարողանանք ամեն բաների մեջ հենց միտք առնենք։ Օգնիր մեզ, որ մենք կարողանանք այո չծածկենք մեր մեղքը, որ հասկանալով որ օրհնությունը խոստովանելով է, անմիջապես խոստովանող լինենք մեր մեղքը։